Ciao. Es Bon Mars Anunci, Roma, realiz Rossi. Zahpaşpana. Mesela. Es ya aşkis. Çişik mişik un ya, hangi şarjımdır ya. Aytens. El çişik çunas. Ares takı vahit. Navas. Manchester City. Խեսուս Նավաս, ի՞նչ չէ Նավաս, հա Խեսուս Նավաս նա ալա գեզրային կիսա պաշտպան։ Բայց որտեղից ելնել, վերևը մարդ տեսնել, մարդ ու տիրունանը հեսը գրկել, արդեն մի քանի հոգու տիրունանը գրկել, տեսնել ինչ կատարվել ստեղ, պրչոտ արունոտ ձերկ տեսնել, ա խորհրդակցում, չապ, լավլի, չապ, ստեղ պահին, ես ինչ էր ես անում։ Ինչ ասեմ, խոսքերն ավելորդ են։ Այ քու ես, ինչ ասեմ։ Օրը ես ինչ եմ, օրը ասիր տարես, ուրիշ բան չգտար ճղելու էդի ճղի։ Կել։ Իա, իա։ Էլենայի հետ ոնց որ ամեն ինչ ավելի հաճելի ա գնում, քան Սեմի հետ, հա՞։ Ես արժան վայրերի առումով